նախ մենք ուրախ ենք, որ քննչականի այս վերջին գործողությունները անհասկանալի, որոնք այս օրերին մենք տեսնում ենք, չհամընկան այն իրավիճակի մեջ, որ իրանք ակնկալում են։ Այսինքն իրանք ակնկալում են, ոնց ես հասկացա, որ դուք գնալու եք, այլևս չգաք եւ մեզ էլ հյուր չգաք։ Ես ուրախ եմ, որ այդ զավեշտը, թեպետ մի կողմից զավեշտ է իհարկե, բայց մյուս կողմից իրականում ճնշում, որը որ ես չգիտեմ, օրինակ դուք ունեք բացատրություն, թե ինչի են այս կարգի մինչև վերջ փորձում են ամենաճղճիմ փոքր գործողությունները ձեր հանդեպ իրականացնել։ Չէ, այս պահին ես նույնիսկ վարկած չունեմ, թե ինչու այդպես վարվեցին։ Այսինքն ենթադրում էին, որ ես ոչ միայն պիտի փախչեի, այլ նաև պիտի ձեզ էլ խաբեի, բոլորին խաբեի։ Անոնսը արել ենք, այդ անոնսը բանն է։ Կարող եմ մտածել ալիբի է, հայտարարել որ կգա, որ ասի դե չէ, նա պոդկաստի եմ, ոնց կգնամ, բայց դրա համար երևի դա էր։